Այսօր շատ կարևոր օր է բոլոր նրանց համար, ովքեր ինչ-որ չափով գոնե ծանոթ են Gamoblog Gaming-ին, որովհետև այսօր հայկական ժամանցային ամենա ռեյտինգային զգում եք ոնց եմ ինքս ինձ գովաբանում, բլոգը Gamoblog Gaming-ը նշում է իր երկու ամյակը գիզա ակումբում, և մինչ հյուրերը դեռ հավաքվում են, մենք ցույց տանք թե ինչ ենք մենք այսօր ձեզ նախատեսել, որովհետև հետո երևի թե հնարավոր չի լինի ընդհանրապես միանալ ձեզ և նկարահանումներ անցկացնել, խոսել, այնպես որ մենք ամեն ինչ կդիտենք մինչ 10 րոպե առաջ, մինչ շոուն սկսվելը, անցնենք ներս։ Հյուրերին դիմավորում են Լիան և Ռոզաննան, կներեք Ռոզաննան, այդ գեղեցիկ պարիկներով, ինչպես եք ընդունելու հյուրերին, ասեք։ Նախ պետք է նրանք համապատասխանեն իրենց հագուստին, այսօրվա ու գոնե ձեր նման լինեք, ճիշտ։ Այո, գոնե մեր մնա։ Իսկ դուք լինելով 20 տարեկան ինչ եք հիշում 80-ականներից։ Գրեթե ոչինչ, բայց հիշում ենք Բոնիեմին։ Եթե բայց գիշեր Բոնիեմը գալու է Հայաստան, ցավոք սրտի ջեմ կարծում հասնեն մեզ մոտ հյուրեն գալվել, եկեք առաջ անցնենք։ Դուք տեսնեք Սիրուշան, որտեղ IQ ամսագիրը, որտեղ ավելի ուշ լուսաբանվելու է Gamoblog Disco Show. Իդեպ ուշադություն դասեք տորթին, որովհետև այսպիսի տորթեր շատ կան ներսում, չնայած որ սա գլխավոր տորթը չի, Mono Brand-ը, Mono Patisserie-ին ստեղծել է այսպիսի հատուկ թխվածքներ, 3 տեսակի այս տորթը, թխվածքը, բայց գլխավոր տորթը գիշերն է լինելու, չգիտեմ այս լույսերի ներքո դուք կտեսնեք այդ էֆեկտները, միգուցե չեն երևա, որովհետև այստեղ հատուկ դիսկոյի էֆեկտներ են դրված, չգիտեմ, երևի օպերատորի լույսը ձեզ խանգարում, հա, ահա, այսպես երևի Երևան։ Ահա տեսեք սթենդը այն ամբողջովին դիսկո շարերից է, որովհետև դիսկոն 80-ականների գլխավոր խորհրդանիշն է, և եղյայի ձեռքը այսօր ջարդվել է, մենք հուսով ենք եղյա չի խանգարի քեզ կոտրված ձեռը։ Նկարել բոլորին նկարել, որովհետև բոլորը կցանկանան ունենալ ֆոտո, ահա այս սթենդի մոտ։ Անցնում ենք առաջ, տեսեք ինչ գեղեցիկ ենք մենք ձևավորել ամբողջ դիսկո շարերը, ինչպես ասեցի դիսկոյի ժամանակաշրջանի խորհրդանիշը, գետինը ամբողջովին դիսկո փայլեր են, այս շարերը շատ դժվարությամբ հնարավոր եղավ գտնել, մեր ժպիտ ակումբը օգնեց այդ հարցում, նայեք բեմը լուսավորված է, և խնդրում եմ նկարի բեմի վրա, որը հատուկ դիզայներ արել Արդվին Քոչարյանը այսօրվա համար դիսկո լույսերով, և ուզում եմ հենց հիմա բացել գլխավոր գաղտնիքը, եկեք բացեմ, որովհետև հետո չգիտեմ, միգուցե մեր օպերատորներն էլ այնքան լավ օր անցկացնեն, որ մոռանան նկարեն, օրվա գլխավոր մեխը դա տորտն է, տոնական 2 տարվա, որը Mono Patisserie-ի ֆիրմայի կողմից է, և տորտը ահա գտնվում է գլխավոր շարի մեջ, ուշադիր, հիմա ուղիղ 12-ին ես պետք է տորտը իջեցնեմ վերևից, ահա այս բոլի մեջ գտնվում է տորտը, ես հուսով եմ հետո կկտրեմ, կտեսնեք, իսկ հետո այն պետք է վերև բարձանա արդեն։ Սոնյան, ինչպես տեսնեք 80-ականների հագուստով ինձ այսօր օգնելու է, Սոնյա, շնորհակալություն, որ դու օգնում ես ինձ այսօր, որովհետև մենակով իրոք շատ դժվար է, եւ ծրագիրը ստեղծել եւ այս երեքում ձևավորել։ Այո, շատ դժվար։ Ինչպես կանցնի։ Ինձ թվում է հիանալի պետքա որ անցնի, որովհետև շատ պոզիտիվ ու տենց ինքը բարի մտնոլորտը ստեղծված, որպեսզի բոլորի հիշողության մեջ 80-ականները տպավորվեն որպես շատ բարդ անկրկնելի ուրախ ժամանակ։
սկսեց գան այդ հրավիրված սևամորդ պարուհի Նանան, ով հատուկ պարային ծրագիր էր պատրաստել։ Մոնոպատիսերի ընկերության կողմից պատրաստված տորտը, որը դիսկո բոլի մեջ էր, երեկոյի գլխավոր անակնկալներից էր։ Կամոբլոգեյմի երկու ամյակը շնորհավորեց Լի Լուն։ Շոուից հետո հանձնվեցին մրցանակներ օրվա ամենահետաքրքիր ոճ ունեցող հյուրերին, զույգերին և նույնիսկ ամենագեղեցիկ համբուրվողներին։ Այս քաղաքում քո հայացքն է իմ մտքում, ապեր ինձ չի թողնում, սերը խոստանում, նայիր դու ինձ, կտեսնես դու ինձ հերպից, գիշերն ասում է ինձ, հուշում է ինձ. Ասա ինչպես սիրեմ կեզ այս գիշեր, ասա որտեղ գտնեմ կեզ այս գիշեր, տուր ինձ էր այս գիշեր. Ես այս գիշեր, ասա որտեղ գտնեմ կեզ այս գիշեր, տուր ինձ էր.